Եթերում Ստեփան Ավաննա քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներով բարև ձեզ։ Եվ այսպես գրադարանավարի մասնագիտական տոն, ուսուցչի մասնագիտական տոն, թատերական լոռի փառատոնի շրջանակներում երկու ներկայացում եւ այլն։ Ամենաուշագրավ իրադարձությունները մեկ տեսաշարով։ Գրադարանավարի մասնագիտական տոնի կապակցությամբ Ստեփանավանի կենտրոնական գրադարանի աշխատակիցներին շնորհավորելու է եկել քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը։ Վերջինիս աջակցությամբ կենտրոնական գրադարանը նոր տեսք է ստացել, հիմնանորոգվել, ընթերցասրահները առավել հարմարավետ են դարձել, քաղաքապետին բարձր տրամադրությամբ են դիմավորում։ Միքայել Ղարաքեշյանը անակնկալից բացի շնորհակալագրեր է հանձնում գրադարանավարներին, տնօրեն Էմիլիա Քեղինյանի գլխավորությամբ ուշադրության են արժանանում անգամ վետերան գրադարանավարներն ու ակտիվ ընթերցողները։ Գրադարանավարի աշխատանքը պահանջում է սեր գրքի և բարեյացակամ վերաբերմունք ընթերցողների նկատմամբ։ Ուրախ եմ արձանագրել, որ Ստեփանավանի կենտրոնական գրադարանում նաև ձեր շնորհիվ են առկան նշված երկու գործոնները։ Մաղթում եմ ձեզ առողջություն, բարօրություն և ցանկանում եմ վստահ լինեք, որ ձեր ամենօրյա աշխատանքը մշտապես գնահատված է եղել և կլինի, ասում է քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը։ Պարոն Ղարաքեշյան, շնորհավոր եմ ձեզ նորից կրկին վերընտրվելու առիթով, ցանկանում եմ ձեզ նորանոր հաջողություններ, երկար կյանք և այսպիսի աշխատանք, որ իրոք ակնառու տեսնում ենք և ուրախանում ենք։ Շնորհակալություն ձեզ։ Ուսուցչի մասնագիտական տոնը եւս իրադարձություններով լի էր Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում կառույցի տնօրինության նախաձեռնությամբ ցուցահանդեսով են հանդես գալիս ամուսիններ Արամ Մարգարյանը եւ Վարդուհի Սուքիասյանը։ Միջոցառումը նվիրված է բոլոր մանկավարժներին։ Նախաձեռնությունը չի վրիպել քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի աչքից, ամուսինները եւս արժանանում են քաղաքապետի ուշադրությանը։ ցուցահանդեսը, որտեղ ներկայացված են ձեր աշխատանքները, հիրավի հաճելի նվեր է մեր քաղաքի մանկավարժ և ոչ միայն։ Շնորհակալ եմ ինչպես ցուցահանդեսի, այնպես էլ ձեր պատրաստակամության համար։ Մաղթում եմ ձեզ ստեղծագործական հաջողություններ և արարելու անսպառ պատրաստակամություն։ Հույս եմ հայտնում նաև, որ այս ցուցահանդեսով սկիզբ կդրվի նոր նախաձեռնությունների, որոնք ևս հնարավորություն կտան մեր հասարակությանը բացահայտել ձեզ և ձեր տաղանդը։ Շնորհակալագրում ասում է քաղաքապետ Ղարաքեշյանը։ Եվս մեկ ցուցահանդես էլ Ստեփանավանցիներին համախմբում է քաղաքի մշակույթի և ժամանցի կենտրոնում կառույցի տնօրինության նախաձեռնությամբ։ Այս անգամ միջոցառումը նվիրված է անկախության 25-րդ տարեդարձին և կրկին ուսուցիչների մասնագիտական տոնին։ Բազմաթիվ Ստեփանավանցիներ եկել էին Արուս Ճշմարիտյանի աշխատանքներին ծանոթանալու, շնորհավորելով հերթական հաջողված ցուցահանդեսի կապակցությամբ քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը իր խոսքում նշել է. «Մաղթում եմ ստեղծագործական նորանոր ձեռքբերումներ և հաջողություններ. Ձեր արվեստը մշտապես հիացրել է Ստեփանավանցիներիս, շնորհակալ ենք հերթական գեղեցիկ հնարավորության համար»։ Ստեփանավանի արվեստասեր հասարակության առջև հետաքրքիր ու ինքնատիպ ցուցահանդեսով հանդես գալու համար շնորհավորում եմ ձեզ հերթական հաջողված ցուցահանդեսի բացման կապակցությամբ և մաղթում ստեղծագործական նորանոր ձեռքբերումների հաջողություններ։ Ձեր արվեստը մշտապես հիացրել է Ստեփանավանցիներիս, շնորհակալ ենք հերթական գեղեցիկ հնարավորության համար։ Շնորհակալ ենք։ Հարգելի հյուրեր, Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնի տնօրեն Գարիկ Սուքիասյանը նույնպես հաջելի անակնկալ պատրաստել Արուս Ճշմարիտյանի համար։ Նա կհանձնի շնորհակալագիր և մի փոքրիկ ծաղիկների փուչ։ Տրվում է նկարիչ մանկավար Արուս Ճշմարիտյանին, երկար տարիների աշխատանքային վաստակ ունենալու, արվեստի աշխարհում իր ուրույն տեղը նվաճելու և արվեստի լույսը իր սաների հողում վառ պահելու համար։
Վերադառնանք Ստեփանավանի մշակույթի պալատ, Ստեփանավանցի թատերասեր հասարակությունը թատերական լոռի փառատոնի շրջանակներում հնարավորություն ունեցավ ներկա գտնվելու երկու ներկայացման։ Նախ հանդիսատեսին մեկ հարկի տակ համախմբեց Հենրիկ Մալյանի անվան թատրոնը։ Ներկայացման ավարտին հյուրերը շնորհակալագրի են արժանանում քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանի կողմից։ Քաղաքապետը շնորհավորելով թատրոնի 35-ամյակի կապակցությամբ նշել է, խոնարհվելով Մալյանի հիշատակի առջև, «Մաղթում եմ ձեզ բազմաթիվ հոբելյաններ, մեծ բեմեր ու չդադարող ծափահարություններ»։ Հյուրերը ուշադրության են արժանանում նաև մշակույթի պալատի տնօրեն Անուշ Ղարակեշիշյանի կողմից։ Հաջորդիվ Ստեփանավանցի թատերասեր հասարակությունը ներկա է գտնվում նաև Թեհրանի կրեատիվ թատրոնի ներկայացմանը։ Ավարտին մշակույթի պալատի տնօրենը կրկին ուշադրության է արժանացնում հյուրերին։ Վերջիններս Ստեփանավան այցելության համար շնորհակալագրի են արժանանում նաև քաղաքապետի կողմից։ Թատերական լոռի փառատոնի ավարտին Ստեփանավանի մշակույթի պալատի տնօրենը շնորհակալություն է հայտնում նախաձեռնողներին քաղաքը ներգրավելու համար, իսկ վերջնական միջոցառման ժամանակ Անուշ Ղարակեշյան այն բացառիկներից էր, ով ստացավ մշակույթի նորանշանակ նախարարի պատվոգիրը։ Նախարարի խոսքում մասնավորապես ասված է, շնորհակալագիրը տրվում է մարզային մշակութային կյանքի ակտիվացման գործում ունեցած ավանդի, ինչպես նաև թատերական լոռի փառատոնի կազմակերպչական աշխատանքներին օժանդակելու և լավագույնս իրականացնելու համար։ Շարունակում ենք թողարկումը։ Ժողովուրդ օրաթերթը հոկտեմբերի 18-ի իր համարում ժամանակավրեպ տեղեկություններ է հրապարակել Ստեփանավանում սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշների հետ կապված, որին արձագանքել էր Ստեփանավանի քաղաքապետարանի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը։ Արձագանքին ի պատասխան ժողովուրդ օրաթերթը հաջորդ համարում ներկայացրել է Ստեփանավանում սեփական եկամուտների հավաքագրման իրական ցուցանիշները և նշել, քաղաքապետարանը չի ժխտում, որ եկամուտների հավաքագրման գործընթացը բարդ է և պատասխանատու, ուստի անհրաժեշտ է ամենօրյա հետևողական աշխատանք, որը համայնքապետարանը կատարում է։ Ստեփանավանի տարածաշրջանի սեփական եկամուտների կատարողականը 9 ամսվա տվյալներով կազմում է 100%։ Հողի հարկի կատարողական 97.7%, գույքահարկինը 99.8%, վարձակալությունը 100.2% և տեղական տուրքի մասով 104.3%։ Նշեմ, որ բոլոր հարկատեսակների գծով 2015 թվականի համեմատությամբ Ստեփանավան համայնքը ունի աճ, մասնավորապես ընդհանուր սեփական եկամուտների գծով աճը կազմում է 18.5%, հողի հարկի գծով 37.1%, ինչը նախադեպ ցուցանիշ է ամբողջ հանրապետության համար, գույքահարկի մասով 1.2%, վարձակալության մասով 2.9% և տեղական տուրքի մասով 16.6%։ Նշեմ նաև, որ սեփական եկամուտների հավաքագրման տեսանկյունից բավականին բարդ տարի է 2016 թվականը, որովհետև Հանրապետության գրեթե բոլոր մարզերի մոտ արձանագրվել է նախորդ տարվա համեմատությամբ, նույն ժամանակատվածի համեմատությամբ եկամուտների հավաքագրման անկում։ Եվ մասնավորապես Լոռու մարզում այս պահի դրությամբ նախորդ տարվա նույն ժամանակատվածի համեմատությամբ 1.1% նվազել է սեփական եկամուտների հավաքագրումը և 13.8%-ով նվազել է հողի հարկի հավաքագրման ցուցանիշը, որը բավականին մտահոգիչ է և համայնքի ղեկավարների կողմից մեծ ուշադրության է արժանի։ Շարունակում ենք թողարկումը։ դեֆակտո ամսագիրը հերթական համարում անդրադարձել է Ստեփանավան քաղաքին, հարցազրույց ունեցել քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանի հետ, հոդվածն ամբողջությամբ հաջորդիվ։ Մենք փորձում ենք Ստեփանավանը գրավիչ դարձնել ոչ միայն տեղաբնակների, այլև զբոսաշրջիկների համար։ Այս վերնագրով դեֆակտո ամսագիրը հարցազրույց է ունեցել Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանի հետ։ Լրագրող Սյուզան Նաղուկասյանի առաջին հարցը հետևյալն է. Պարոն Ղարակեշիշյան, արդեն 4 տարի է, ինչ ղեկավարում եք Ստեփանավան համայնքը։ Այս տարիների ընթացքում ինչ խնդիրներ եք հասցրել լուծել և ինչ ծրագրեր եք իրականացրել։ Հարցինի պատասխան քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանը նշել է. Վերջին 4 տարիները Ստեփանավանի համար նշանակալից տարիներ էին։ Իրականացված աշխատանքների ու լուծված խնդիրների մասին լիարժեք խոսելու համար երկար ժամանակ կպահանջվի։ Քաղաքում առկա շատ խնդիրների կողքին տեսանելի են նաև բազմաթիվ լուծված խնդիրները և այն աշխատանքները, որոնք ընթացքի մեջ են և տալու են ցանկալի արդյունքները։
Որպես առանցքային ծրագրեր կարող եմ նշել այն, որ քաղաքի կենտրոնական ճանապարհը կարողացանք լայնացնել, ինչը նպաստեց, որ վերջապես քաղաքի կենտրոնում երթևեկությունը կարգավորվի։ Նշեմ, որ Ստեփանավանն ամբողջությամբ ապահովված է գիշերային լուսավորությամբ, ողջ տարածքում իրականացվել են ծաղկապատման և կանաչապատման աշխատանքներ, ասֆալտապատվել է Նժդեհի փողոցը, գազաֆիկացման աշխատանքներ են տարվել Աշոտաբերդ թաղամասում։ Մենք փորձում ենք Ստեփանավանը գրավիչ դարձնել ոչ միայն տեղաբնակների, այլև զբոսաշրջիկների համար, որոնց թիվը նկատելիորեն ավելանում է։ Այս տարիներին մենք փորձել ենք նաև ցանկացած հարցում լինել բնակիչների կողքին, լսել նրանց խնդիրները։ Քաղաքում վերածվել են տարատեսակ աղետների հետևանքներ, մշտապես ուշադրության կենտրոնում ենք պահել բոլոր ոլորտները։ Լրագրողի հաջորդ հարցը հետևյալն է. ինչպիսին է Ստեփանավանի բնակչության սոցիալական ապահովվածությունը և ինչով են հիմնականում զբաղվում բնակիչները։ Ի պատասխան Միքայել Ղարակեշյանը նշել է. Մեր քաղաքում զարգացած է փոքրումիջին բիզնեսը, զարգացման ճանապարհին է զբոսաշրջությունը։ Քաղաքում գործում են առևտրի և սպասարկման մեծ ու փոքր կենտրոններ։ Ստեփանավանցիների համար սոցիալական ապահովվածության իմաստով հարված էր Սագամար Փակբաժնետիրական ընկերության աշխատանքների ժամանակավոր դադարեցումը։ Սագամարում աշխատող ստեփանավանցիների թիվը մեծ էր։ Քիչ չեն նաև արտագնա աշխատանքի մեկնողները, առավել կարիքավոր ընտանիքների համար, թեկուզ ժամանակավոր, բայց աշխատատեղեր է ստեղծում քաղաքապետարանը։ Նրանց, ովքեր հաճախ քաղաքապետարան են դիմում ֆինանսական աջակցության համար, աջակցելուց զատ իրենց ցանկության դեպքում ներգրավում են քաղաքի բարեկարգման աշխատանքներում, ասել է Միքայել Ղարակեշյանը։ Ինչ խնդիրներ կան այսօր քաղաքում, որոնք առաջնահերթ լուծում են պահանջում, լրագրողի հաջորդ հարցն է։ Քաղաքապետն ի պատասխան նշել է. Ստեփանավանի խնդիրները սկիզբ են առնում Աշոտաբերդ թաղամասից։ Այստեղ 290 ընտանիք ապրում է փայտե տնակներում, որոնք որպես ժամանակավոր կացարաններ կառուցվել են 88-ի աղետից հետո և այլևս պիտանի չեն բնակության համար։ Վատ վիճակում են նաև թաղամասի դպրոցն ու մանկապարտեզը։ Շենքերը քանդման ենթակա են և առայժմ ունենք նախագծեր միայն դպրոցի և մանկապարտեզի շինարարության վերաբերյալ։ Պատրաստում ենք փաստաթղթերը, որը պարզ պատկերացում կտա ծախսերի վերաբերյալ։ Խնդիր է նաև բազմաբնակարան շենքերի տանիքների վիճակը, որոնք ժամանակի ընթացքում փորձում ենք վերանորոգել, սակայն վերջնական արդյունքի համար մեծ ներդրումներ են պահանջվում։ Մեզ համար օրակարգային է նաև ներհամայնքային ճանապարհների հիմնանորոգումը։ Նշված և այլ խնդիրները մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում են, հավատում եմ, որ լուծումները նույնպես չեն ուշանա։ Հաջորդիվ լրագրողը հետաքրքրվել է պարոն Ղարակեշյան, ինչպիսին է քաղաքում պատմամշակութային կյանքը։ Ստեփանավանում մշակութային կյանքը մշտապես ակտիվ է, քաղաքում ակտիվ գործում են մշակույթի տունը, արվեստի դպրոցը, պարային համույթը, մշակութային այլ օջախներ տարատեսակ խմբակներով։ Տարվա ընթացքում հարյուրավոր երեխաներ սովորում են նվագել, երգել, քանդակագործությամբ զբաղվել և այլն։ Մշակութային ավանդույթները իմ համոզմամբ լավագույնս պահպանվում են, ասել է Միքայել Ղարակեշյանը։ Առաջիկա ինչ նոր ծրագրեր կան իրականացնելու, հետաքրքրվել է լրագրողը։ Ի պատասխան քաղաքապետը նշել է, ծրագրերը շատ են, կապված վերոնշյալ խնդիրների լուծման հետ։ Առաջիկայում Ստեփանավանի պոլիկլինիկայի մասնաշենքը հիմնովին կվերանորոգվի, ամբողջությամբ կվերանորոգվի ավագ դպրոցը, իսկ ձախափում կկառուցվի սոցիալական կենտրոն։ Երկու խոշոր ծրագրեր իրականացնելու հավանականություն կա, որոնց մասին նախապես խոսել չեմ ցանկանում, բայց վստահ եմ, որ ընթացիկ աշխատանքներն ու նոր ծրագրերը շատ բան են փոխելու քաղաքում։ Եվ վերջում, պարոն Ղարակեշյան, կասեք հաջողության այն բանաձևը, որով կարողանում եք լինել սիրված ղեկավար և լավ հայի կերպար, հարցրել է լրագրողը։ Շնորհակալ եմ հարցի մեջ տեղ գտած խոսքերի համար։ Ինձ համար շատ կարևոր է համակարգացիներիս վստահությունը, որի համար ամենօրյա հետևողականություն է հարկավոր։ Հաջողության միակ բանաձևը աշխատանքն է, մեր համակարգացիները ինչպես ինձ, այնպես էլ քաղաքապետարանի մնացած աշխատակիցներին մշտապես տեսնում են աշխատելիս։ Հաճախ, երբ որոշ մարդիկ դժգոհում են ինչ-որ բանից, հարցնում եմ, իսկ դուք ինչ եք անում քաղաքի համար։ Իմ գլխավոր նպատակն այն է, որ Ստեփանավանի խնդիրները մտահոգեն բոլորին առանց բացառության։ Եթե մենք տարածք կանաչապատենք, իսկ բնակիչները վնասեն, այդ աշխատանքը ոչ մեկին պետք չէ, ուստի եթե ցանկանում ենք մեր քաղաքը ավելի լավը դարձնել, պետք է համախմբված լինենք։ Մեր նպատակն է հասնել դրական փոփոխությունների և հաջողության բանաձևերից մեկն էլ այն է, որ ես հավատում եմ իմ քաղաքի լավ ապագային ու համակարգացիներիս միասնականությանը, ասել է Միքայել Ղարակեշյանը։